Հանդապանում ժրընկալել եմ հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ քաղաքական վերլուծաբան Ռուբեն Մեհրաբյանին։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Մեր զրույցը սկսենք Մերձավոր Արևելքում ստեղծված լարված իրավիճակից։ Ինչ է կարծում, ինչ է տեղ ունենում, որքանով է մեծ այդ պատերազմի, լայնածավալ պատերազմի հնարավորությունը, նաև Իսրայելը ինչ խնդիր է լուծում այս իրավիճակում, հաշվի առնելով, որ իր գլխավոր դաշնակից ԱՄՆ-ն գտնվում է նախընտրական այդ տրամադրությունների մեջ։ Նախ իրավիճակը իրոք որ պայթյունավտանգ է, եւ դրա վերաճումը լայնամասշտաբ պատերազմի ունի շատ բարձր հավանականություն, եւ կլինի դա թե ոչ, կարող է նույնիսկ կախված լինել ինչ-ինչ պատահականություններից եւս։ Այսինքն կանխատեսելիությունը այստեղ շատ ցածր է, եւ անկանխատեսելի զարգացումների հավանականությունը շատ բարձր, եւ անկառավարելիության աստիճանն է կարող է շատ կտրուկ բարձրանալ, ընդ որում շատ կարճ ժամանակահատվածում։ Դրանով է պայմանավորված, որ մայրաքաղաքները բոլորը իրենց ուժերի ներածին չափով փորձում են դա թույլ չտալ։ Այստեղ կարևոր է նաև ֆիքսել այն, որ ես չեմ տեսնում օբյեկտիվորեն մի պետություն Մերձավոր Արևելքում, ընդ որում Իրանն էլ ներառյալ, որ շահագրգռված է, որ այդտեղ լինի լայնամասշտաբ պատերազմ։ Այլ է պարագան արտաքին շահառուների, այսպես ասենք, շահառուներ, ովքեր հասկանում են, որ եթե եղավ լայնամասշտաբ պատերազմ, դա առաջի հերթին գլխացավանք է առաջացնելու Միացյալ Նահանգների համար, և դրանից էլ հետևություն դժվար չի անել, թե ով է այդ շահառուները։ Եվ տեսնենք ինչով, ինչ հանգուցալուծումներ այս ամենը կստանա։ Ինչ խնդիր է լուծում Իսրայելը։ Իսրայելը իր ստեղծման իսկ օրվանից լուծում է իր անվտանգության խնդիրը։ Երբ Իսրայելի ստեղծման մասին որոշումը մաքում ընդունվեց, այդ որոշումն իր հարևանները չընդունեցին, չճանաչեցին եւ միանգամից հարձակվեցին Իսրայելի վրա։ Այդ անկախության պատերազմը հենց դրա մասին էր։ Եվ այդ պատերազմները շարունակվել են բոլոր հետագա տասնամյակների ընթացքում։ Այլ հարց է, որ այո, Իսրայելը բազմաթիվ պատերազմներ է վարել, բայց երբեք Իսրայելը չի պատերազմել 9 ամիս շարունակ։ Այսա մտահոգում է շատ հրեաների, և այստեղ է, որ հենց հարցեր են առաջանում հասցեագրված Նեթանյահուին, հա, որովհետև այո, անվտանգության հարց լուծելը հարց լուծել, սակայն այդ ընկալումները կարող են լինել խիստ տարբեր, և մենք տեսնում ենք, որ այստեղ որոշակի ոչ ստանդարտ լուծման անհրաժեշտություն կա։ Մեկ, և երկրորդը նաև արաբական, այսպես արաբական աշխարհի պատասխանատու սուբյեկտների որոշակի մասնակցություն այդ Պաղեստին պետության ապագայի հետ կապված, այո։ Հայաստանը ճանաչել է Պաղեստինի անկախությունը վերջերս, այո, Հայաստանը երկպետական լուծման կողմնակից, այնպես ինչպես ի սկզբանե եղել է, եւ դրանից ավելի լավ որոշում որևէ մեկը չի ընդունել եւ չի էլ կարող ընդունել, որովհետեւ այո, եւ այսպես եւ բանականությունը, բարոյականությունը բոլորին տրամաբանությունը հանգեցնում են հենց այդ մոդելին լուծման։ Դե սկզբից, ինչպես ասացի, արաբական սուբյեկտները չէին ճանաչում Իսրայելի գոյության իրավունքը, հիմա
Իսրայելը ոնց որ թե Պաղեստինի գոյության հետ խնդիրներ ունի եւ այստեղ բացատրությունները կարող են լինել տարբեր, բայց ամենայն դեպս այդ բացատրությունները ռելևանտ չեն իրավիճակին, լավ ինչ է առաջարկում։ Շահառուներ նկատի ունեիք Ռուսաստանին, իր կողքին էլում կարելի է դնել այս հարցը։ Ռուսաստանին եւ իհարկե նաեւ մասամբ նաեւ Չինաստանը։ Այո։ Իրանն էլ շահագրգռված չէ պատերազմով, բայց այդ դեպքում ինչպես հասկանանք այդ խիստ պատասխան տալու հայտարարությունները։ Գիտեք ինչ, Մերձավոր Արևելքն էլ մի տարածաշրջան է, որտեղ այդքան կարևոր չէ ինչ ես անում, որքան կարևոր է ինչպես է դա երևում, եւ դեմքի փրկության հարցը այստեղ կարող է գլուխ արժանալ։ Կորցրեց իր դեմքդ, կկորցնես գլուխդ։ Կարևոր չի այդ պատասխանը ինչպիսին կլինի, կարևորը դու ցույց տաս, որ պատասխանում ես, եւ քո փողոցը, այսպես ասենք, համարի, որ դու պատասխանեցիր։ Սա շատ կարևոր է։ Հիմա մեր խնդիրներին գալով, պարոն Մեհրաբյան, Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Կլարա ասաց, որ նախորդ շաբաթ հայտարարեց, որ հաղության համաձայնագրի այդ տեքստի մեծ մասը համաձայնեցված է, բացակայում է անհրաժեշտ քաղաքական կամքը կողմերի միջև։ Վաշինգտոնից դրանից առաջ հայտարարեցին, որ կողմերը պետք է պատրաստ լինեն ցավոտ զիջումների։ Հիմա 3 Ալիևի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Ամիր Բեկովը հայտարարել է, որ Խաղաղության պայմանագրի ստորագրման գլխավոր խոչընդոտը Հայաստանի սահմանադրությունն է, ու քանի դեռ Հայաստանը չի հրաժարվել անկախության հռչակագրին այդ հղումից, Խաղաղության պայմանագիր չի ստորագրվի։ Բավականին համարձակ հայտարարություն է այն իմաստով, որ պատասխանատվությունը չստորագրելու վերցնում են իրենց վրա։ Ուզում եմ հասկանալ, սահմանադրության փոխելու այդ պահանջը որքանով է ընդունելի եւ ընկալելի Արևմուտքի համար, հակառակ պարագայում այս հայտարարությունը չէր ենթադրի, որ ուղիղ ճնշումներ պետք է գործադրվեին Ադրբեջանի վրա իրենց պատկերացրած խաղաղության հասնելու համար։ Շատ ճիշտ հարցադրումներ են ձեր կողմից։ Ընդհանուր առմամբ, նախ Հայաստանի սահմանադրությունը կարող են քննարկել Հայաստանի քաղաքացիները, եւ այդ խոսակցության մեջ չի կարող լինել պայմանական Ամիր Բեկով։ Չի կարող ուղղակի, հասկանու՞մ եք։ Եթե նույնիսկ մենք ընդունենք նման որոշում, չգիտեմ, այլ որոշում, դա լինելու է մեր որոշումը եւ մեր խոսակցության արդյունքում։ Այդ խոսակցությանը, կրկնում եմ, չի կարող մասնակցել որևէ ձևով Ամիր Բեկովը կամ իր շեֆը։ Սա մեկ, երկրորդը։ Եթե հարցի բովանդակային կողմին նայենք, ապա այդ հղումը անկախության հռչակագրին, դա հղում է մի փաստաթղթի, որը Հայաստանի ծննդյան վկայական, եւ դա պատմական փաստաթուղթ է։ Այլ հարց է, որ մեջը կա հղում մի որոշման, դրանից ավելի պակաս քան մի տարի առաջ ընդունված, որը այդ սովետի պայմաններում չեղարկվել է սովետի իշխանության կողմից եւ դե յուրը դարձնելով դա անվավեր։ Բացի դրանից, դրան հաջորդել է այդ անկախության հռչակագրին անկախության հանրաքվեն, որը տեղի ունեցել բացառապես սովետական Հայաստանի տարածքում, այն է Հայաստանի Հանրապետության ներկայումս միջազգայինորեն ճանաչված տարածքում եւ ոչ այլտեղ։ Դրանով իսկ այդ փաստաթուղթը, որին հղում կա, հա, այդ որոշմանը, դարձնելով այն զուտ պատմական փաստաթուղթ։ Հետևաբար, եթե Ադրբեջանը շահագրգռված է ստորագրել մի փաստաթուղթ Հայաստանի հետ, որտեղ նաեւ առանձին կետով կա, որ այս պայմանագիրը չի կարող խախտվել հղում անելով ներքին օրենսդրությանը, ապա Ադրբեջանը հանգիստ կարող է ստորագրել։
Պարոն Ամիրբեկովը փորձում է լեգիտիմացնել իրենց նազուտ ուզը, որը պայմանավորված է այլ պատճառներով, եւ պատճառը այո, այս Շոյգու խաղացնելն է, ադրբեջանա-ռուսական հարաբերությունների տիրույթում պրոբլեմների բացակայությունն է, այդտեղից է սերում փաստաթուղթ չստորագրելու այս համառությունը Ադրբեջանի կողմից, այո, որովհետև Ռուսաստանը կենսականորեն շահագրգռված է, որ Հայաստանն ու Ադրբեջանը փաստաթուղթ չստորագրեն, դա հնարավոր է անել տեսականորեն կամ Հայաստանի միջոցով կամ Ադրբեջանի միջոցով, Հայաստանի միջոցով տեսնում ենք չի ստացվում, Հայաստանը որովհետև ինքն է շահագրգռված օր առաջ սա ստորագրելու, բայց տեսնում ենք, որ ստացվում է փաստորեն Ադրբեջանի միջոցով, իսկ եթե դա այդպես է, ապա ինչ տարբերություն, ինչ ասում Ամիրբեկովը, որովհետև Ամիրբեկովը ինչ ասում է, դա ընդամենը մատից ծծած պատճառաբանություն է ոչ մի բանի մասին, եւ պայմանականորեն ընդունենք, եթե Հայաստանը ասենք ասի լավ, դու ես ասում միակ խոչընդոտն է, չէ՞, հանում ենք այդ խոչընդոտը, հանելու հաջորդ օրը կլինի մի այլ միակ խոչընդոտ, հետո մի այլ միակ խոչընդոտ եւ այլն, եւ այդպես շարունակ, այս ինչի համար, որովհետեւ ոչ թե նրանք վատն են, մենք լավը, չէ, որովհետեւ Ադրբեջանի շահերից այսօր չի բխում իր ռեզոններով չստորագրել է Հայաստանի հետ, եւ այստեղ Ադրբեջանի միջոցով, հա, նաև ռեալիզացվում է ռուսական շահեր, որը արդեն իր ռեզոններից ելնելով շահագրգռված է, որ չստորագրվի որևէ փաստաթուղթ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, սա է հարցը։ Սա հարցն է, պարոն Մեհրաբյան, շատ լավ հասկանում ենք, դուք էլ ասացիք, որ իրենց շահերից չի բխում, մարդիկ իրենց շահը փորձում են ամեն հնարավոր ձևով սպասարկել։ Քանի դա հնարավոր։ Այո, հիմա մեր խնդիրը եւ Արևմուտքի խնդիրը, Արևմուտքը հստակ հայտարարություն է լսում, որ նախապայման դնողը եւ ըստ էության գործընթացի խոչընդոտողը ադրբեջանական կողմն է, բկան այդ հայտարարությունը, ինչ սպասել Արևմուտքից այս ծառումը, որևէ կերպ ընկալում ունեն, որ այո, Հայաստանի սահմանադրության մեջ պետք է փոփոխություն լինի։ Գիտեք ինչ, ըստ էության Հայաստանը, ելեմ ասում, հաստատ նոր սահմանադրության մեջ կարող է ինչ-որ ձևով վերաձևակերպել այդ պրեամբուլան, կարող է սահմանադրական դատարանը, ասենք, մեկնաբանությամբ հանդես գալ, հա, եւ այլն, հազար բան կարող է լինել, բայց դա չի կարող լինել մի խոսակցության արդյունքում, որին մասնակցում են Հայաստանի քաղաքացի չհանդիսացող ցանկացած սուբյեկտ։ Ես դա հասկանում եմ, ես առաջարկում եմ սահմանադրության հետ կապված հարցերը թողնենք մի կողմ, որովհետև դա ընդհանրապես պատրվակ է Ադրբեջանի համար։ Հիմա հասկանանք Ադրբեջանի կամակորությունները ինչու չեն արժանանում համապատասխան արձագանքի։ Արժանանում են այն արձագանքի, որի մեջ արձագանքողները կամ պոտենցիալ արձագանքողները տեսնում են նաև իրենց շա։ Մասնավորապես Միացյալ Նահանգները, նրանք ինչը չէին կարող ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, կարող էին, նրանք գործադրում էլ են ճնշում, սակայն այդ ճնշումը ոչ թե այն կարգի ճնշումն է, որը օրինակ գործադրվեց 22 թվականի սեպտեմբերի 14-ին, 13-ի հաջորդ օրը, եւ այդ ճնշման արդյունքում Ադրբեջանը դադարեց իր ռազմական գործողությունները, սա մի ավելի, այսպես, երկար խավ է, որը իր մեջ ներառում է փորձ Ադրբեջանին հորդորել նրան, որ ինքը գա միակ ճիշտ որոշումը, որ ինքը գա այն մտքի, որ դա չանելը դեմ է իր շահերի,
իր շահերից է բխում ստորագրելը, այլ ոչ թե չստորագրելը, եւ դա լինի բացառապես Ադրբեջանի որոշում։ Հաշվի առնելով նաեւ այն, թե իսկ ստորագրելուց հետո ինչ պրոցեսներ են լինելու, եւ Միացյալ Նահանգները չեն ուզում, որ ստորագրությունը լինի այնպես, որ դա լինի ուղակի ճնշման արդյունք, որ հետո այնպես ստացվի, որ Ադրբեջանը չէր ուզում, Ադրբեջանին ստիպեցին եւ այլ եւ այլ, Միացյալ Նահանգները չի ուզում այդ խոսակցությունները, որովհետեւ դրան հետո պետք է հետևեն կոմունիկացիաների գործարկումը, հա, կենտրոնական Ասիայից դեպի թուրքական նավահանգիստներ։ Իսկ դա նշանակում է, որ դրան պետք է հետևի նաև հայ-թուրքական սահմանի բացումը եւ այլն, եւ այդպես շարունակ, հետեւապես այո, Միացյալ Նահանգները երկար խաղեն նախաձեռնում եւ իրականացնում ըստ լեյության, որպեսզի հետագա ընթացքը լինի անխոչընդոտ եւ այսպես ասենք ավելորդ դեզինֆորմացիոն արշավների թիրախում Միացյալ Նահանգները չհայտնվեն, ոչ շահեկան իրենց համար։ Սա է տրամաբանությունը։ Իսկ այդ պլանավորման հարցում իրենք հաշվի առել են, որ կարող է վարչակազմի փոփոխություն լինել։ Որտեղ? ԱՄՆ-ում։ Իրենք երկար խաղ են պլանավորել կամ, չգիտեմ, լուծումների ռազմավարություն ունեն երկարաժամկետ։ Արդյոք հաշվարկված է, թե ինչ կլինի, եթե ընտրություններում վարչակազմը փոխվի։ Այս քաղաքական վարկը որթե գրել է գործող վարչակազմ։ Բոլոր դեպքերում այնտեղ վարչակազմը փոխվելու։ Կարող է նույնիսկ, եթե կուսակցությունը, որին կպատկանի ապագա վարչակազմը, ուկուսակցությունը կլինի նույնը, բայց անձինք են փոխվում, նույնիսկ սերնդափոխությունը տեղի ունենալու այնտեղ, չէ՞։ Եվ բոլոր դեպքերում այո, ներկայիս վարչակազմը առայժմ ընթանում է այս ճանապարհով, թե մինչև նոյեմբեր էլի կլինեն զարգացումներ, կտեսնենք։ Համենայն դեպս Միացյալ Նահանգները ողբերգություն չեն համարում, որ եթե մինչև նոյեմբեր դա չստորագրվի։ Նաև չեն համարում, որ դա ինչ-որ ձևով, այսպես ասենք, կխաթարի Միացյալ Նահանգների տարածաշրջանային շահերը, որովհետև ինչ են անում։ Մի կողմից նրանք, այսպես են, անակոնդայի նման օրը կես պատույտով, այսպես, մեծացնում են ճնշումը Ադրբեջանի վրա տարբեր հարցերով։ Բացի դրանից, նրանց ուղերձը հետևյալն է. սա արեք, որ բոլորս լինենք բարեկամներ իրար հետ։ Եթե դուք դա չեք անում, մենք հայերի հետ առանձին կշարժվենք առաջ։ Սա է Միացյալ Նահանգները որդեգրում։ Իսկ այդ հետ մնալը ապրիորի այո, Ադրբեջանի ձեռք կարող է չտալ։ Մեկ, երկրորդը, Ադրբեջանը գնալով ավելի է թաթախվում ավտորիտար ռեժիմների հետ իր համերաշխության մեջ։ Եվ տեսնում ենք, որ բայց ստիպած չի թաթախվում։ Մենք տեսնենք, որ մեծ հաճույքով լավել։ Մեծ հաճույքով, այո։ Այո, ինքը։ Ինչի համար, որովհետև Ադրբեջանն իր տրամաբանության մեջ շարունակում է դեռ իր առևտուրը Միացյալ Նահանգների հետ, այն հույսով, որ կարող է ստեղծել մի իրավիճակ, երբ իրեն թույլ կտրվի մի քիչ ավելի շատ քերել Հայաստանից, քան այս պահին իրեն դա թույլատրված է։ Եվ նաև այո, Ադրբեջանը հույս ունի, որ սպասելով դա կարող է բերել որոշակի նաև իրավիճակի փոփոխություն, որը կստեղծի իր համար այդպիսի պայմաններ, երբ իր այդ առևտուրը կհասնի իր նպատակին։ Դրանով է պայմանավորված այն, որ Ադրբեջանը ուղղակի ընդունել է որոշում տարբեր պատրվակներով, տարբեր անուններ դնելով դրան սպասել։
Եվ այդ առևտրային խաղին, պարոն Մեհրաբյան, կարող ենք ասել, որ միացել է նաև Թուրքիան իր խաղն է խաղում։ Թուրքիան, քանի որ Ադրբեջանը տասնյակ միլիարդավոր դոլարներ է ներդրել թուրքական տնտեսության մեջ, այսօր Ադրբեջանը, այո, ունի ազդեցություն թուրքական ներքին քաղաքականության վրա, որը հիմնվում է նախ եւ առաջ այդ տնտեսական ներկայության վրա։ Երկրորդը, Ադրբեջանի ազդեցությունը թուրքական մամուլի շատ որոշակի սեգմենտի վրա, եւ Ադրբեջանի ազդեցությունը Թուրքիայում գործող այսպես կվազի ֆաշիստական մանրամունը տարբեր խմբավորումների եւ կուսակցությունների վրա, որոնք կոալիցիոն պարտներներ են թե իշխանության, թե ընդդիմության հետ տարբեր։ Եվ այո, Ադրբեջանը այդ միջոցներով ազդում է թուրքական ներքին քաղաքականության վրա, այն աստիճան, որ ցանկացած թուրքական քաղաքական առաջնորդ, լինի դա Էրդողանը թե ընդդիմադիր մի այլ առաջնորդ, ուղղակի տոքսիկ կհամարի ներքաղաքական համատեքստում ցանկացած մի որոշում Հայաստանի հետ, որը կնեղացնի Ադրբեջանը։ Չեն անի դա։ Դրա համար նրանք էլ ինչ են ասում, ասում են հենց այդ պայմանագիրը բերեք, որ մեր համար հեշտ լինի այդ ամենը։ Կամ էլ ասենք Ադրբեջանից ավելի ազդեցություն, եթե դուք ունենայիք ուրիշ բան, մենք էլի կմտածենք։ Դե ազդեցություն չունեք, բան չունեք, բայց մենք այնտեղ հարաբերություններ ունենք, որ փչացնենք, որն է մեր օգուտը։ Ահա։ Սա է։ Դրա համար կա որոշակի այսպես մերիալ կետ, որը պայմանավորված է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններով, սա դա ոչ թե նախապայման է, հա, նախապայմանել է, բայց սա ոչ թե նախապայման է, այլ հենց անհրաժեշտություն, որ Թուրքիայի քաղաքական էլիտան կարողանա ինչ-որ քայլ անել առանց ինքն իրեն վնասելու ներքաղաքական հենց համատեքստը։ Դուք ասացիք, պարոն Մեհրաբյան, որ Ադրբեջանին ճնշելու մյուս գործելավոճը, զուգահեռ կամ կիրառվող գործելավոճը ԱՄՆ-ի հետևյալն է, որ եթե դուք կամակորեք ձեզ պահում, ուրեմն մենք աշխատենք Հայաստանի հետ, այո, Հայաստանի հետ։ Հիմա այս համատեքստում ուզում եմ ես չգիտեմ, Եվրամիությունն էլ է նույն տրամաբանությամբ առաջնորդվում։ Այո, նրանք էլ իրենց մասով են Ադրբեջանի վրա ճնշումներ գործադրում, հորդորում, որը այսպես կես պատույտով մեծացնելով ճնշումները, մարդություններ ստեղծելով։ Կլարի այդ հայտարարությունը դիտարկել այդ համատեքստում, որ Արցախի հայերի վերադարձի հարցը կը նույն հարցության մեջ դիտարկել, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի հետ։ Դատական պրոցեսները, որոնք ընթանում են եւ Դամոկլյան սրի պես կախված են Ադրբեջանի գլխին, դա եւս ճնշման գործիք է։ Եվ այլն, եւ այդպես շարունակ։ Բացի դրանից, լայով մենք տեսնում ենք այդ էներգետիկ անցումը, որը իրականացնում է Եվրամիությունը, եւ Ալիևն էլ նեղ սրտում էր, թե համ մեզանից գազի ծավալների մեծացումը ակնկալում, համ էլ ասում են, բայց 10 տարի հետո մեզ դա պետք չի լինի։ Ահա, այսինքն նրան բացատրում են, որ մեզ քո անհրաժեշտությունը մեզ համար քո ընկալմամբ տաճան։ Ինչ չափազանցված է։ Մանավանդ այն մասով, որ եթե քեզ թվում է մենք քո կարիքն ավելի շատ ունենք, քան դուք ունենաս մերը։ Եվ մոտավորապես նկարագրածս այս համայնապատկերում է տեղի ունենում այս ողջ գործընթացները, որը մենք տեսնում ենք։ Հիմա վերադառնալով այդ Հայաստան ԱՄՆ գործակցությանը կամ Հայաստան արևմուտք գործակցությանը, այս համատեքստում օրինակ Telegram-յան ալիքներով
եւ իշխանական ադրբեջանական իշխանական դիմադիր հարցությունում տեղեկատվական ինֆորմացիա տարածեցին, որ ամերիկյան բանակը մտել է այսպես կոչված Զանգեզուր։ Սա ապա տեղեկատվություն է, սա ինչ որ տեղեկատվություն է, որից անհանգստանում է Ադրբեջանը, սա ինչպես ընկա։ Դա տարածել է ադրբեջանական ռուսալեզու Ալիևի վարչակազմի հետ ուղղակի աֆիլիացված լրատվամիջոց, որը ստեղծված է որպես ռուսական պրոպագանդայի ադրբեջանական ֆիլիալի մի մաս էլիկան, տենց կասենք CBC Ադրբեջան, կա Բաքու TV, հա, այսինքն մի կոնգլոմերատ կա ռուսալեզու ադրբեջանական լրատվականների, որոնք աղբ եւ կեղտ են լցնում Հայաստանի վրա, արևմուտքի վրա, գովաբանում են Ռուսաստանին, գովաբանում են իրենց շեֆին, այդ ինֆորմացիան իրենցն է։ Մենք որևէ տեղեկություն դրա մասին չունենք եւ իմաստ չունի, մենք սա քննարկենք։ Ես չեմ բացառում, որ ռուսական այդ աղպակույտը Սպուտնիկ անվանումով հիմա սկսի էլի հարցումներ ուրեմն արտանետել այս կամ այն գերատեսչություններ, դե ասեք, սա ճիշտ է թե չէ։ Եվ այլն, եւ այլն։ Ու ասենք, կապատեղեկատվության արդյունավետությունը ինչ իմաստով պետք է լինի։ Տեսեք, դրա այդտեղ իմաստը ինչներ, Իրանին լարել մեր դեմ, զայրացնել Ռուսաստանին, պրոբլեմ ստեղծել Հայաստանի ընթացիկ գործերի համար։ Ու այն տրամաբանությունը, եկեք ես ասեմ, դուք երկեք։ Իհարկե որոշ մարդիկ էլ սա սկսեցին սրանից ուրախանալ, որ վա ինչ լավ է, եթե Ադրբեջանը նեղ սրտել է դրանից, ուրեմն մեր համար ինչ որ լավ բան է տեղի ունենում։ Այդ ամենը տենց սև սպիտակ չի, մանավանդ երբ հարցը ինչ է տեղի ունենում, մանավանդ երբ հարցը վերաբերում է ամերիկյան բանակին, չէ, մանավանդ երբ հարցը ընդհանրապես ինչ է տեղի ունենում, ինչ բանակ, ուր է բանակ, ով ասել որ բանակ, կամ դրա կարիքը որն է ներկայիս դրությամբ։ Մենք այսօր Միացյալ Նահանգների հետ շատ լայն համագործակցություն ենք իրականացնում մեր ռազմական ոլորտը, պաշտպանական ոլորտը բարեփոխելու հարցում։ Այո, ամերիկյան փորձը մեզ համար շատ օգտակար է, այո, ամերիկացիների հետ մենք զորավարժություններ ենք անցկացնում եւ անցկացնելու ենք, այո, մեզ համար շատ ցանկալի կլինի ամերիկյան սպառազինությունն էլ ձեռք բերենք ժամանակի ընթացքում, այո, մեզ ցանկալի կլինի, որ ամերիկյան հրահանգիչները զբաղվեն մեր բանակի վարժանքները, անմիջական ուրեմն այդ մեթոդական օժանդակությամբ, այո, որովհետև մեր բանակը պետք է հասնի ՆԱՏՕ-ի երկրներում ընդունված պրակտիկաների ամենաբարձր մակարդակի, այո, դա մեր շահերից փոխում է, բայց ինչ է իրականում եւ դա այդ ինչ են ասում, իմաստը դրա որն է, ինչի համար, ինձ համար անհասկանալի է, բայց տեսեք, նաեւ այս ապատեղեկատվության մեջ շոշափվում է նաեւ եւս Սյունիքը։ Սա հուշում է մի բան, որ ռուսներին Զվարթնոցից հանելուց հետո պետք էր դրանց ուղարկել ոչ թե հայ-թուրքական եւ հայ-իրանական սահման, ու մտամ լավ բան եք անում, մի բան էլ հայտարարում եք, հա, այլ ռադան էլ Հայաստանի Հանրապետության տարածքից, եւ հաջորդ քայլը պետք է լինի հայ-իրանական սահմանից ռուսների դուրս բերումը եւ ԵՌԺԴ-ի հետ կոնցեսիոն պայմանագրի խզումը,
այդ քայլերն են, որոնք կդադարեցնեն։ Գիտեք ինչ, թե դա այնտեղ ռետորական հարց է։ Այո, հնարավոր է։ Ինչի համար, որովհետև դա չանելը վտանգավոր է այդ թվում նաև իշխանության համար։ Ամեն դեպքում 6 տարի է իրենք։ Հասկացանք։ Հա, 7-րդ տարին, եթե մինչև 6 տարի այլ ձև են նայել, ուրեմն 7-րդ տարին կարող է ինչ-որ բան հասկանան, որ վտանգ է։ Կամ 6 տարի առաջվա իրավիճակն ու ներկայիս իրավիճակը, մի տարի հետո ընկած ժամանակաշրջանում իրավիճակը նույնը չեն։ Նայեք Կուրսկի մարզում 403-400 հոգու կազմակերպած կորդե բալետը ձեր ամենասիրելի ռուս գործընկերների նկատմամբ, հա, ինչը նշանակում է, որ ձեր սիրելի ռուս գործընկերների երկիրը Բարդակը, Զիբիլը, հասկանում եք, Խուժանանոցը, պետություն չի, բանդայը, հասկանում եք, հակասանիտարական մի գոյացությունը, որին դուք սենց կարչել եք ու գիտեք, թե դուք խելք ունեք, դուք խելք չունեք, իսկ ով էլ անում է միտումնավոր իրա մի աման լապը փախցնելու համար, նա նաև մարդ չի այս ամեն ինչից հետո, որովհետև նա այդ վտանգը բերում է մեր դուռը։ Ամփոփելով պարոն Մեհրաբյան, Թեհրանի համար Մոսկվայի հետ կապերի զարգացումը արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է, հայտարարել են նորընտիր նախագահը Շոյգուի հետ հանդիպման ժամանակ։ Մյուս կողմից, Իրանի դեսպանը Հայաստանում ասաց, որ իրենք համարում են, որ Զանգեզուրյան այսպես կոչված միջանցքը, որը ենթադրում է այդ ռուսական վերահսկողությունը, չի բխում Իրանի եւ Հայաստանի շահերից։ Ավելի բան էլ ասել, որ Իրանի համար Իրանը դերական է վերաբերվում Հայաստանի եւ Եվրամիության կապերի զարգացմանը, ավելին Իրանը կարող է օգտվել, ավելին Իրանը օգտվում է այդ մերձեցունից, այո, ասել է, եւ հենց այդ ռուս-ադրբեջանական ռուսալեզու աղպակույտի այդ դեզինֆորմացիայի մեջ Հայաստանում Իրանի դեսպանն էլ է շոշափվում։ Ուզում էի հասկանալի այս հայտարարությունների հակասությունները, գործնականում փաստորեն իրենք դեմ չեն սպասարկելու Հայաստանի եւ Իրանի շահը այդ ճանապարհներին դեմ լինելով, մյուս կողմից ասում են, որ արտաքին քաղաքականության հարցում առաջնահերթություն է Մոսկվայի։ Այո, Ռուսաստանի հետ Իրանը համագործակցում է շատ հարցերում, բայց տարածաշրջանում Իրանը սեփական քաղաքականությունն է տանում, որը պարտադիր չի հատվի, իսկ Հայաստանի պարագայում ընդհանրապես չի հատվում Ռուսաստանի հետ եւ չպետք է հատվի Ռուսաստանի հետ։ Դա մի կողմից, մյուս կողմից ինձ համար իհարկե զարմանալի է, երբ Շոյգուն, որ գնաց Բաքու Թեհրանից, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հանդես եկավ հայտարարությամբ, թե Շոյգուն ուղերձ է հասցրել Բաքվին, որ Բաքուն պլազդարում չդառնա Իսրայելի համար հարցակը, Իրանի վրա հարցակվելու համար։ Ինձ համար ի՞նչն է զարմանալի, որ ինչ Իրանը սեփական էմիսար չունի, որ այդ ուղերձը հասցնի։ Մեկ, երկրորդը, դրա համար ինչ պետք է դա անել հրապարակային։ Եվ երրորդը, Շոյգուն ո՞վ է ձեր համար, որ պիտի գնա այնտեղ բան բացատրի։ Մեկ էլ դենց վստահեք, որ հաշվի առնելով այդ շահերը, Շոյգուն հենց դա կասի այնտեղ։ Եվ այլն։ Եվ այստեղ նաև հարց է առաջանում ուրիշ, այսինքն ի՞նչ է ստացվում, եթե Ադրբեջանը դա անում է եւ կարող է անել, Իրանն այդքան ազդեցություն չունի Ադրբեջանի վրա փաստորեն։ Բանավանդ, երբ Իրանի տարածքով է ներկայումս ցամաքային հաղորդակցությունը Ադրբեջանի եւ Նախիջևանի այդ ինքնավարության միջեւ, այսինքն դա էլ բավարար չի, բավարար լծակ չի Ադրբեջանի վրա, բա ուստեղ իմ մոտ հարց է առաջանում, այստեղ այն ռուսական ագենտուրան, այդ թվում նաև արևելագետ աշխատող ագենտուրան, հա, որ մեզ ասում էր, դե չէ, Իրանը վետո է դնելու, այդ մարդիկ
Իրանին օժտել են Հայաստանի քաղաքական որոշումների վրա վետոյի իրավունքով։ Միջդեռ Իրանը այդ իրավունքը ոչ միայն չունի, այլև դրա հնարավորությունը չունի։ Եվ այդ ռուսական ագենտուրան, շատ լավ հասկանալով, որ իրենց այդ մանկապիղծ շեֆը այդքան ոչ միայն արդեն վախենալու չէ, այլև դարձել է ծիծաղելի եւ որևէ մեկը լուրջ չի ընդունի, թե ինչ են ասում, այն շաբաթը մեկ ճահիճներից խրխրոցներ է լսվում։ Էլ արդեն ո՞վ է բանի տեղ դնում, չէ՞, ով ինչ է ասում։ Եվ Ռուսաստանն արդեն որպես թեմա դարձել է անլուրջ։ Նրանք հիմա փորձել են դրան զուգահեռ նաև Իրանի թեմա բերել այդ համատեքստում բերել եւ փաթաթել մեր վրա։ Հիմա տեսեք, փաստորեն Իրանը մեր շատ կարևոր հարևանն է եւ շատ կարևոր բարեկամ գործընկերն է, որի հետ մենք ունենք բազմաթիվ համընկնող շահեր եւ բազմաթիվ համատեղ անելիքներ։ Բայց այս հարցում Իրան չկա եւ չպետք է լինի։ Սա մեր հարցն է։ Եվ սա Իրանի մասին չէ։ Իսկ Իրանն էլ ասաց, ասաց, ձեր իրավունքն է, գնացեք, արեք, մենք կօգտվենք եւ ըստ դրանից, այո, մենք ուրախ ենք, որ իրանցիները կօգտվեն դրանից։ Եվ նրանք էլ ասում են, որ արդեն օգտվում են։ Այո, նրանք օգտվում են, որովհետև մենք ենք դա այդպես որոշել։ Եվ տրամաբանական է, հարևան երկիր է, այո, շինարարական ընկերությունները իրենց տեխնիկա եկել են եւ մեր համար սարքում են ճանապարհ, մեր ճանապարհը։ Այո,